Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, եկեք միասին պատրաստենք վիտամիններով հարուստ բանջարեղենային աղցան, աղցանը պատրաստելու համար վերցրել եմ վարունգ, լոլիկ, կծու և քաղցր պղպեղներ և սող և կավելացնեմ խառը կանաչիներ, հիմա եկեք լվանանք բանջարեղենները. Հարազատներս ուրեմ լվացի ամբողջ բանջարեղենը, ահա, վերցրել եմ այստեղ խառը կանաչիներ, վերցրել եմ ռեհան, սող, համեմ, սամիթ և մաղադանոս, հիմա ինչ ենք անում առաջին հերթին, կկտրատեմ վարունգները, ահա կեղևահան արեցի վարունգը այսպես, մասամբ թողեցի կեղևը, մեջտեղից կիսեցի այսպես, շատ չեմ մանրացնի և շատ խոշոր չեմ կտրատելու և այսպես շեղ-շեղ կտրատելու եմ, հիմա կտրատեմ և միանանք, ահա կտրատեցի վարունգը, հիմա կկտրատենք լոլիկները. Ահա լոլիկներն են պատրաստ, կտրատել եմ այսպես, հիմա կավելացնեմ վարունգին, ժամանակն է կտրատելու սոխը, ահա սոխն է կտրատել եմ այսպես բարակ շերտերի են բաժանել, այսպես, հիմա սա էլ կավելացնեմ աղցանի վրա. Ահա կտրատեցի պղպեղները, քաղցրը և կծուն, հիմա կկտրատենք կանաչիները շատ մանր, ահա տեսեք ինչքան մանր կտրատեցի, հիմա ես ամբողջ կտրատածս կանաչին կլցնեմ աղցանի վրա, հիմա կավելացնենք աղը, ուրեմ ավելացնում եմ սև պղպեղ, ավելացնում ենք ըստ ցանկության, կավելացնեմ ձետ, և միասին մի լավ կխառնենք, որպեսզի համերը տարածվեն, այսօր այսքանը սիրելիներս, հուսով եմ դուր եկավ ձեզ այսօրվա իմ տեսանյութը, ովքեր դեռ չեն հասցրել բաժանորդագրվել իմ ալիքին, թող բաժանորդագրվեն, դնեն լայքեր, սեղմեն զանգակի կոճակը, որպեսզի առաջինը դուք տեղեկանաք, գրեք մեկնաբանություններ, սիրով կպատասխանեմ բոլորի հարցերին։ Եվ այսպես սիրելիներս, արդեն պատրաստի աղցանը կլցնենք մատուցվող ափսեի մեջ, որպեսզի մատուցենք, վայելենք, խոր կտամ բոլորի դուք էլ պատրաստեք, շատ համեղ է, վիտամիններով հարուստ, ինչքան կարող ենք, պետք է բանջարեղեններ շատ օգտագործենք, բոլորս էլ գիտենք, որ ավելի օգտակար և առողջարար է բանջարեղենը։ Դե ինչ, սիրելիներս, ձեզ հետ էր սիրով Նարան, կհանդիպենք շուտով նոր բաղադրատոմսերով, ցտեսություն։